մայրաթորակղին 60 իր դռները։ Ինչ կասեք այս պատմական իրողության մասին։ Բաղձալի օր է։ Ես վաղուց իմ ազգի դեմքին այսքան ժպիտ չէի տեսել, ինչպես այսօր։ Հատուկ նկարել եմ բոլոր ժպիտները դեմքներին, ինքան երջանկություն ա դա ինձ համար։ Իսկ այս պահին ներսես աշտարակեցու մոտ եմ, որովհետև ներսես աշտարակեցի Կաթողիկոսի շնորհիվ ամեր տողմը հայտնվել Հայաստանում։ Երբ որ 1827 թվականին եղավ մշակականի ճակատամարտը, եւ ընդհանրապես գեներալ Կրասովսկին իր 3000 հոգեանոց զինվորներով կարողացավ 30,000-անոց պարսկական զորքի ջախջախել, նրանք փախան բազարպես։ Դրանից հետո ռուսական զորքը արդեն հաղթանակած մտավ այս տարածք, որտեղ որ մենք մեզ համար մեծագույն սրբություն է։ Եվ 1828 թվականին եղավ Թուրքմենչիայի պայմանագիրը, եւ իմ պապի պապը, Տեր Հովանեսը, Խոյ գյուղից, Խոյ քաղաքից, գյուղից, Պարսկաստանից եկան այստեղ, եւ դրա համար ամբողջ տողմիս համար այսօր վերաբացումը, վերահոցումը Մայրաթոր Սուրբ Էջմի ազգի շատ կարևոր է, որովհետև 1827 թվականի օշականի ճակատամարտի պահերին 5 կիլոմետր էր մնացել, որ պարսիկ զորքը մտնի Մայրաթոր Սուրբ Էջմի ազգին։ Այդ ժամանակ փրկվեց Մայրաթոր Սուրբ Էջմի ազգինը, իսկ հիմա փրկվեց Նյութի ճարտարապետական վերականգնողական աշխատանքներով։ Եվ ես, որ նայում եմ, ուղղակի հիանում եմ ու վստահ եմ, որ հավանաբար մի 500 տարի ամենաքիչը այնպիսի աշխատանքներ արած, այնպիսի հզոր և առհասարակ ամբողջ Մայրաթորը դարձել է մի դրախտավայր, դրախտավայր, շենացվել է, հենց այդ պատճառով թե բարերարներին եմ ուզում շնորհակալությունը հայտնեմ, բայց բարերարը կարող է ուզել ինչ-որ բան անել, բայց հպարդյուն լինի և ոչ մի արդյունքի չէ հասնել։ Այդ իսկ պատճառով իմ աղոթքը արևշատություն ամենայն հայոց կաթողիկոսին, Գարեգին II-ին, որ այս ամենը կարողացավ դժվարագույն պահերին, դժվարագույն աշխատանքներ հզոր ձևի արվել է, կազմակերպչական մեծ-մեծ աշխատանք արվել է, և նայում ես, հիանում ես, դրախտավայր է։ Ինչ ասեմ, վերահոցումը շնորհավոր ողջ ազգիս, նրանք, ովքեր այսօր Հայաստանում չեն, թող նայեն, հիանան, այդ աղոթքը հասնի բոլորին և բոլորի տները, նույնպես շենանան, վերահոցվեն, երջանկանան, որտեղ տխրություն կա, երջանկություն մտնի, որտեղ դժբախտություն կա, երջանկություն մտնի, և ամենակարևոր հայոց ազգիս է մաղթում երջանկություն, հզորություն, և ամենակարևորը, թե երեկվա մեր կաթողիկոսի նորին սուրբ պոծություն դիարը, դիարը, Գարեգին II-ի խոսքը և այսօրվա խոսքը, փառահեղ, ամեն բառը փառահեղ, ամեն բառը հանուն հայրենիքի, հանուն Հայաստան աշխարի, հանուն Արցախ աշխարի, հզորագույն խոսքեր, և ես ուղղակի փառաբանված եմ ինձ այսօր զգում, և շատ Աստծուն խնդրում եմ արևշատություն իմ կաթողիկոսին և ազգիս հզորություն, Արցախի վերադարձ և ինչու՞ չէ արևմտյան Հայաստանի հողերի վերադարձ։ Ամեն ինչ Տիրոջ ձեռքում, ամեն։ Շնորհակալ եմ։